But եւ բոլոր ինձ հետ եմ ես Բրավլեր Դերքսակը ու մեջ օրցս գիշերը ես իհարկե չեմ քնե նո տիպը ինձ ոչ մեկ չտավես կրավատ տուն մանավան չտավին հասին փողովա դրան ես եկա ու ես փափուկ ավազի վրա պարկեցի նո վատ չի արևը պրինցիպի որ կոմներ են կոմներ առավոտը ոչ ցնց տակածնում էր հետևս նո ավելի շտ ավազը իսկ ավազը արդեն իր գործնանում էր ոնց որ ասում ահա եւ մենք չենք մրսել Principii մենք այսօր հետաքրքիր օրենք ունենալով, որովհետև այսօր պետք է ես որոշեմ փող աշխատել։ Ո՞տ, իհարկե ես արդեն 10 րոպե քինչ սելած եմ, բայց ոչ մի ձեն չկա, ոչ մի բան չկա, ոչ մի կողքերը չկա, ի՞նչ գիտեմ, իհարկե ուր են կորես ախ քաղաքացին։ Ահա, հեսա վա, բաննա, Warren, Warren-ը ռիսկում։ Ա, Warren, ագրի, ագրավ ախպեր, արի, բարև։ Էս ուր են մնացածը։ Էս չկան ոչ մեկ։ Ու խես ու вообще ինչ ես հակնվում ես շոկին ու լադեն պրինցիպի այս ուր են մնացածը չո ա անդեն ոնց որ շոուդաունում դուզը իսկ կարամ ես եմ մասնակցեմ նու ընդ ինչա խաղա ինչա չգիտեմ ընդ ու նու ինձ թվում է խաղա որովհետև նու օֆիցիալ է մի ձևի ամեն ինչ դրա համար ինձ թվում է խաղա արի բարլին ասա ա всё բրավլերներ պատրաստ եք բ Ոնդեղ Մարտին Բարտին արդեն Մարտինա պատրաստում բոլորին։ Գնանք Մարտին չենք ոնց ասեմ, տակ էստե հելա չգիտեմ, որտեղ Բարլի, բա դա ուրեց, Warren ուրա Բարլին։ Սենց։ Օ, հեսա, հեսա, էստե։ Բարլի, կարամ ես եմ մասնակցեմ, խնդրում եմ, էլի։ Կակրաս ոնց ասեմ, շանս կունենամ փող աշխատեմ, եթե իհարկե փող ստանամ այս դրա համար։ Դզեց ուժը սկսել են սաղ։ Հա, բայց դու վեշեր ունես։ Ահա, չէ, չունեմ։ Նո, լավ, կարամ բալետանեմ գոնը։ Warren, գրի, Warren։ Նո, դա, նո, դա։ Լավ գնամ աստան։ Հա, բայց վեշ չունեմ, գնամ ինձ ծխեվալան, որպես ինչ։ Լավ, պրինցիպի ժողովուրդս։ Մենք այսօր կնայենք, ու ուզում եմ, որ մի օր մենք եկ մասնակցենք։ Ոտ։ Բայց այսօր ոնց որ ասում եմ, մենք կնայենք, թե ոնց են կրվում բոլորը։ Ու նո, դավայ խաղ ասա, որ սկսել է ուժը, որ շուտ անան իրենք սա, որ ասեմ պրիվետ, էլի, ստացվի։ Նո, եթե Warren-ը հաղթի, մենք ենք ամուսենք, նվերը կտա մեզ։ Նո, եթե նվերով ա երկի, չգիտեմ։ Լավ, ան ես քեզ գնա մասնակցի։ Ուրջ ես խոսում։ Մի եպե, եթե մասնակցեմ հաղթամ ինչ որ մի բան հետ ինձ եմ, պամ թե քեզ պտի տամ։ Այդ էլ մի հատ հասկանամ ու վсё։ Բայց հետ կտաս։ Ինչ հետ տամ։ Հա, թուրը հետ կտամ, թուրը հետ կտամ։ Նվեր էի մոմենտ էլի հասկամ, դե դի գիտես։ Հա քեզ բահի, այսօր բարի եմ։ Օբրես բարլի։ Всё, կարա սկսես ուժը օֆիցիալ։ Տիկ տիկ տիկ, դա ինչ ենք ամ, տակ ուրեմն նայ, արի անալիտիկա անենք։ Մենք ունենք թուր, դա իր ուռոնը ինչ կան, իր ուռոնը պրինցիպի 6 է։ Ու ոնց հասկացա, դա այդքան է շատ չի։ Մեկ էլ մենք ունենք այդտեղ բրավլերներ, ովքեր պրոնիավ են, այսինքն մենք պետք է պահկավենք ու սպասենք, որ սա սիկայս ունեմ դուզեց ընդ ուրեմն երկու կի կրվում են հա բոնե չունի կստացի բան տաքս տակ հե վсё Warren-ը անցավ էս կոմով հինա մի հոգի սպանես հետա քրքիրա տակ օքեյ յուշկի ու տակ ուրեմն մենք ստեղից գնանք օապ այսպես փախնանք դեպի էս կոմ գանք ու հետա քրքիր ստացվի տաքս ըհը ընդից ընդեղ տակ օպ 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 չտենակ ինձի սյո Ներգիշ ջան, դու սարը սպայքը ֆրոզ վրես լավ այն կոմ գնաց, չէ՞ վարի ինտալո։ Տեքս, լոր քիչ մարդա, վարի գետ։ Ոայ, ես քու կրակածի գնաց երես կոմ, սրան տեսեք։ Ա, ուժաս։ Ա, Warren, մենք ընկերներ ենք, ես գիտեի սրան դայ, եկել հետս կռիվանը, վсё, վсё, դավ, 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 փախեք, ես դեք փախկովեմ պրինցիպի։ Ա, ստե ջուրկա դաժը։ Ու, ստե մենք փախվենք։ Всё, ես բարլին կասի, քանի օքի մնաց է։ Նո, ուսով եմ, էլի ես չգիտեմ, այն տենց աշխատում թե չէ։ Մհմ, դեօքս են ակրվում են իրար հետ։ Դավայ, նայ, օպա, մինքի կարանք սս կպտենք։ Դավայ, դավայ, դավայ բուլ, դավայ բուլ։ Всё. Փախանք պրինցիպի ճիշտ ասած չգիտեմ կարելի անել թե չէ, բայց դե մենք բռունիա չունենք, դրա համար պետք է դիմա դանք ոնց որ ասում է։ Տակ, օ, ընդք մի օկուի վարի տվին, ուժս։ Տակ, օպա, ահա всё։ Լեոնիզ փոխացավ չգիտեմ երկեխի։ Всё, էլ պրիմ, օ, յորը, ինչ ուժեղ են։ Շանդոլիզը։ Տակ, էլ պրիմոյի վրա կյանք չկա, տակ Լեոնան դե այդում։ Տակ Ընդ երկու քիրը այդ են կրվում, այս ավել ճիշտ են, նե, ում վրա կյանք չի լի։ Դու, դավայ բուլին, դավայ բուլին, դավայ, դավայ ջին, դավայ ջին, ջին ակտի մենակ չթողես, ջին թողը, սյո, սյո, դավայ ջին փախի, մի օքե խպինք, տակ էլ պրիմոյին, սյո, խպեցինք, փախանք, չէ, դզումա, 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 տակ հելը քիչ մարդ ամենացը պրինցիպ, այդկան շատ չեն մնացը, տակ, Okay, ուշքի ստեղ ուրեմն 3 հոգով են իրանք։ Սյո, տակ Ջինը, էլ Պրիմոն, տակ, բայց բացի ինձ մի երկու հոգի են իրար հետ ինչ-որ թիմ անում, տիպը, ու երեկա լա տենց, չգիտեմ։ Տակ, okay, ուշքի ուրեմն ոնց է մեր վիճակը։ Տակ, Լեոնի վրա, Ջինի վրա, Ջինի վրա։ Տակ, Լեոն, давай։ Լեոն, давай։ Դեպ, դեպ, давай։ Давай, Լեոն։ Լեոն, давай խփի։ Կրակածի լարը փախտումա։ Սյո, խոպա։
Oi, bachtas pe urmă. Oi, Leon, că n-ai rezeșe, eu zi-mi chesc pe ei. Leon, cin, menc în chesner, înc, cin, cin, îndă uriș marțca. Cin, cin, îndă uriș marțca, smem. Opa, tăc, spasi, stai bachne. Ce? Cin, inci, hane. A, tipă, vor iese, ciune, minc, ne, ciune. Hai să-l primă varia ta, lui Gini, nu, Gini, să-i stacoi, tipă. Ha, voi, eu rășam, tu, lise, vă riscăm, că ce mă nas, ce, scușec, scușec, tăc. Все, Джинин, эль прима, давай, Джинин, эль прима, качка, блядь. Так, скуш, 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 скуш. Так, хопа, так. Все, Джин, ари, веско, я тимем. Все, эль прима, варь ту. В принципе, то опять кус бурнель на жоу-то звать, так, вой, еску, кракозит. Че? Ай, ну, в принципе, топизек. Ну, ярко, чинем, топирек, я марин, звешка, там, ты че, пусть, ека, цикицинг. Овкарец, Джин, карец, молодец, Джин, урес. Ուրես դու, մանլադես բրոտ, դու ուժ է խաղաց եչ, մանլադեց, տակ, ուրես բարլի, տակ, բարլի, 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 տակ, ստեցիս կոմեկանք, տակ, ուրը բարլին, ուրը բարլին, ան բարլի, շնուակալություն, որ թողեցիր մասնակցեմ, Nu, ինչ-որ կորը մեթամ, որովհետև դժվար ինչ-որ բան ստանա երրորդ տեղը, հիմնականում top 1 կամ top 2-ն է ստանա maximum, Spike-ը ստեից ընգավ, չգիտեմ ոնց, Եվ այսպես, առաջին տեղ, Ջին, երկրորդ տեղ էլ պրիմո, երրորդ տեղ դարկսակ, այո, այո, եկեք նվերդներ, չո, ես էլ եմ ստանում, դուզեց, սյո, տոպ 3-ը ես եմ կտաս առաջինից, լամա չէ լավ, մենք սպասենք, տոպ 3-ին կսպասենք, դեղոք, ուրեսի ճաշիքները իրանց Ես չգիտեմ երկե դիաշկի ինչա, բայց որ ուժը նվերկա այդ կայվա, սյո, շնորավոր ջին, հուսում լավ բանա մեջը, դաք, էլ պրիմոյին իրան նվերն են տալիս, դաք, էլ պրիմոյ ես կես, ու էլ պրիմոյին ինչ-որ կապու դիաշիկ, բա ինձ, եվ ինձի Եսի խոտա պրոստը, սյոք է թանք դեպի ենքո մի պեսոքի վրա, բուլ պատկերստում ես ես աղթեցի, բուլ, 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 բուլ պատալոքի, ավո, բուլ պատկերստում ես ես աղթեցի բանց դը յաշիկ, ուա, ճոգում ես, վերջնա, վերջը, տակ, ոկ եշկի կելեքեց այստեղ կայն եք պրինցիպի բացենք մեր առաջի յաշկես, չգիտեմ երկի մեջ ինչա, բայց, վուվ, հուսոյմ լավ բանա, դու միջով պացվեմ դու ողբերական դիր կոլեկտը բաժը որդագրվի, շտով հասնենք 60,000-ի, ովվոտ, դավայ, բում, Նո, պրինցպի, տակ, ես մի քիչ չեմ հասկանում ստեղ ինչա կատարմարի, հասկանանք, ես ինչա, կանաչ քար, օքի, կանաչ քար 6 հատ, մանուշակագույն քար 6 հատ, ո, իսկ գիտեմ ինչա, 7 հատի կեսրանից, միրպե, հոպա, իսկ քանը բարլին կարանք, տանք կեսորը քնենք, տակ, ստեղ երկու գորդ քոյն մենք ունենք ու ու սենց, սյո, մեկի յաշիկ, որը ոչ չի կանդում, այն է կանդում, ով պրինցպի, ոպա, մեկի յաշիկ ունենք, սյո, արի, արի, բան ենք, հարցնենք, ջին, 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 դու լավ խաղացիր, ապրոս, դու առաջի անգամ ներ, իսմը թույն է, կարակ ինձի պրոստ բացատրեք ես ինչա, ես սրանք ինչեր են, ես ընս բան ընգավ ինձ էլ, ես բապշը խաբար չեմ, ով որ ընդեք ուզ դու ասա, ոտ ես ինչա, արի, ագամ է տեպցում, դովե, դովե, սո լավ, դե ես գնացի ձեզ լավ որ, ոնց, Ո, սյո, մենք որդեն հասանք տեղ են, լույսերն է վարեցին պրինսպի, ա, մեր, ո, բարև մեղու, ոկան մանցեր, բի, նո, չիշտեմ, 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 բարև, ա, ինչ անեմ ստեղ, ա, ոշմ նայ, սա մեր բանքն է, այսի բանք է, ո, բարև լիոն, ա, չու Չիշտ դա չգինեմ խիկները գրաշ չեր, բայց դե, դու կարաս ռուբինները հանցնես ու գորդքոյն ստանաս, ո, մերսի շատ որոն, ապրոս որ դու ինձ օգնում է շատ, արի մոտիկ տես, ա, մոտիկ կմ տենամ, ո, հիսա, տակ, 4 հատիկ սրանից, տակ եսի գեմ անունը, տակ սա ունինչա, Crystal, ա, պրոստը Crystal, հոքե, ուրեմ, 8 հատիկ սրանից անմա միատ սրանից, տակ չունենք, 4 հատ սրանից, ո, ան, տակ, 1, 2, ահա, ու, ահա, սյո, ինձ միատիկ կոլքու են կտաս, որ խնդրեմ, սյո, դուզեց, հետի վավշը բոմբաստիկա, տոք ես ենց կտնենք, ես ենց, իսկ դու յաշիկ կուզես, ես կամ կեզի յաշիկ ծախեմ, նայ, ինչքան կուզես յաշիկը, ոտ, մի ծախի, ոչ չծախեմ, ա, չեն ծախում եսի, ա, վսյու, հասկացա, օքե, լավ կներս, ես մտացի ծախում եմ կարնեսյո, դավայ պակա բի, ոտ,
պետքական բան է։ Ա, այսի պետքական բան է։ Անուն ես չգիտեի։ Так, օքեյ, որ մերսի քեզ շատ այսօր, որ ինձ օգնեցիր, ուրեմն ինձ մի հատիկ է բանի տեղ ցույց տաս, ու պրինցիպի ուժ կարաս տաս քո գործերին, եթե ունես, ընդա չգիտեմ։ Կարաս ցույց տաս ինձ որտեղ է գտնվում հանքը, ո՞տ, դա ինձ հետ ինձ կարևոր է, էլի։ Պրոստա հանքը ցույց տուր, մնացածը ես սա կանեմ։ Որն գաս 1vs1։ Իդին կռիվ են ընդե անելու։ Օ, Թուրքիա կանչնա։ Հանքի համար կերկա է պետք։ Ա, դա բուլից հասկացա, թե տիպը կերկա է պետք, դել դե փո ֆակտո բուլից, որտեվ ինքը հանքագործ է, ասեմ հանքագործ է, բանի, դա դարփին, օ, դա բուլից, հա, տեսես ճիշտ է մտած, դա բուլից ուզի կարտա կերկան, ես գնացի ինձ կանչում եմ բրավլերնեի բոյ։ Ո՞վ է կանչ։ Ա, Լիոնը որ կանչը։ Ա, դա ինձ ո՞ որ կանչին պետք է տան։ Ա, զորկացել են ապեժները։ Ну, ես вообще մինչև մակիտես, տես խափել եմ ինչ խոսոս դե եմ եկե։ Ճիշտ է, կարողա լավ չի խափել, բայց հասկանում ես, մեկ ժամանակակար ժամանակ լուրջը խափես կան իրականությունը, որովհետև իրականի չպետք է ասա, ես օթի ծնգա, իսկ ես օթի ծնգա, ես չգիտեմ ով եմ։ Ну, просто վերևից ծնգա ու հայտնվեցի ստե вот всем привет. Ну, լավ, մի օր հուսով մետ կետանք։ Խոսի ես ստելա դզում, չգիտեմ, շատ ավեսա։ Տոկ տոկ տոկ, տենք, ստեսնենք, տոկ։ Խոսոս դա դարք տունը սապերի։ Տոկ տոկ, բուլ։ Ա, բուլը որովհետև տունը չի ապրում, տուն ունի, բայց իր բանը այդ շուկը բանում անդեղ, եսի միշտ ոշկա ունի, այդ բանա ծախում ընդե դու ասա, նո ինչ որ իրեր եւ այլն եւ այլն։ Всё, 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 այս ամբողջը կենտրոնք ընդեղ ավելի լավ է, թե չէ այստեղ եկել ենք, ինչ ենք անում։ Так, էսի չի, так ու դեր իր բանը, так, սա խառնենք իրար, բայց լավ, արի մի հատ մտնենք բարլի մոտ, պրինցիպ իրան փողոտանք։ Տոկ տոկ տոկ, հա, այստեղ բացում ենք, չէ՞, պրոստը։ Բարլի տունը մտնելու համար, օ, բարլի, բարլի, բարլի։ Մերսի շատ, որ ինձ մի օր թողեցիր մնամ։ Էս գիշերվա փողնա, ոս 5 gold coins, շնորհակալություն շատ, ապրես դու ամենալավ բանն ես, բարլին։ Ա, կսած մի հատ էլ հարցնամ, դուք մենակ խաղերից շոուդաուն ունեք, թե՞ չէ։ Նու, ես իհարկե չեմ պատկերացնում ինչ-որ ինչ պետք է ունենակ, բայց պրոստա հարցնում եմ։ Շուտ փող աշխատեցի։ Հիմա հա, ինչ է հիմա։ Հիմա մենակ շոուդաուն է, բայց ուրիշ է ունեք ընդհանրապես։ Հասկացա։ Տենց է մոտավորապես։ Ну, երևի, ну, երևի։ Բայց շուտով կլի։ Օ, մերսի շատ, մերսի շատ։ Всё, давай пока. Так, всё, իսկ հիմա կետանք դեպի բուլը։ Դա կնդեղ իրար հետ կռիվ են անում։ Դեյակ, իսկ մենք կետանք դեպի բուլը, իսկ դեպի բուլը մենք կետանք պրինցիպի կայ։ Ասա, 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 ասա։ Ասա։ Ինչ ա եղել։ Вот կան կանգնեցի, ոնց որ ասում ա, ստեղ կա տեղ։ Այսինքն ստեղ կա տեղ։ Որտեղ կարող ես, ահա, որտեղ կարող ես, ինչ անեմ։ Ձեպը ինչ փող աշխատեմ, նույնիսկ ասացի շախտակա, չգիտեմ, դու ինչ ուրիշ տեղի մասին ես։ Вот, մարտա հրավեր կանչել բրավլերներին։ Ա, ես ուժը հասկացա, բրավլերների բոյա կոչվում, բայց ես ոչ մի չեմ կարած ավոկանեմ, որովհետև այդ դու ասա ոչ թուր ունեմ, ոչ մի բան, так что դիտի կանեմ, բայց հիմա չէ։ Ну, հետո։ Ու դրա համար gold coin կարող ես հասստանալ։ Всё, հասկացա։ Հենց թուր բանն ունեմ, անպայման կասեմ, всё, давай, հաջող։ Всё, օ, market, ահա, всё, բուլ կորցրել եք քեզի։ Լսի, որ շատ խնդրեմ, ինձ կարաս կերկա ծախես։ Вот, ինչ արժի, ես կարամ մոտիկանամ նայեմ, հերվիս չի երևում։ Ա, գինը չկա գրած։ 32 gold coin, ես կերքան բուլջան։ Արիսենս պայմանավորվենք, նայ, ես քեզ կարամ տամ հիմա ոչ մի բան, խոսք եմ տալի, կերքեմ, որ վերցնեմ, գնամ հանք, փորեմ, տանեմ բանկ, ծախեմ քո 32 gold coin-ը, կտամ քեզ, ասա։ Խնդրում եմ, մեակ ուիս ասաս, որովհետև հենց նոր 5-ը տվեցի բարլին, ես էլ չունեմ, այդ ոչ մի բանի գնով շատ շատ քեզ կարամ մի մեշոկ կարտոշկա տամ։ Օքեյ, իսկ ո՞վ օգտագործած կերկատաս։ Նո, չգիտեմ, ասենք 5 շպրտած, ասենք ծերը ջարդած, ընդե, այնուր պետքական չի ընդհանրապես քեզ, այնուր շպրտել է զիբիլը, ասես այդան վերցնեմ գոնե այդտենց, չգիտեմ էլի, որտեվ որ սենց նայեմ եմ, իսկ բրունիե գները ոչ թե վախում եմ իշքանը 64 48 ուժս պրոստը։ Լավ, կարամ իմ օգտագործած կերկեն տամ, բայց խոսք չեմ տալիս, որ դուրդ կգա, ահա, կամ էլ ինչքան փող ունես դուր։ Ինչքան փող ունեմ տամ, նոր լավ, on to ուզեցիր։ Իլեկ gold coin, 2 gem, 6 crystal, մի հատիկ է յաշիկ ունեմ, բայց ասեն յաշիկը չտամ, նո, որտեղ դեզի պետք է յաշիկ։ Բայց կարամ տամ նայ, եթե դրա տեղ ինձ ոնց որ ասում, cure coin կտաս, ու յաշիկը կտամ։ Հա, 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 բոմժես, նո, փողը տես, պետք չէր ասել, ինչ խոսք, շատ հոբիտ էր, բայց հա, ես ինչ անեմ։ Так, ես ինչ կերկա, ով, պրինցիպի, նո, նման է, նրան մի քիչ ոնց որ վատնա, ոտ, դու ոնց ես այսքան փողով ապրում,
Nu, aprumă pso, ca și voci esem chezi ban parc, voci tu insu, da, vei. Tak, ischemam, espet ca, gnelu, gătnel, adiohan, da, vei, da, vei. Tak, bo, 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 vor de, bo, bo, gnel sa pe vorn, vor de rastă cât ne vom bane, hanke, care sunt spatmes, te reli hanki, ari, o, da, vei. Tu insu mișto, cât nu mi-e stuzeț, e ce lava. Urdea cât nu vom voci, da, gnel, da, tesne, meli, vor de vie să stăhnorem, terci, chidem. Այս շոդանը մոտ եք անք, ացիպը էլի ենք ես կոմետում, ո, ստղի երևի օրինանը իրանց էտ, որ մեկ-մեկ կրվում են, ու նման աչքի դեմ, ու հես աշախտա, ու, պսյո, պսյո, շնուակալություն մնացածի ես ինքս, մերսի, տակ, А, ду, ду, ааа, ханка, все, захаскаться, ду, стыри пахакнес, я чиш тем, дзи нам майгете чем схалвом, барев, привет, привет. Если келем, арачианкам ханк, вор, погаш хатем, так что, ес, вон зараз май, ичан неркев, вот, все, давай, пока. В принципе, ес, артен, карам, ичнем неркев, он герчан, уск, стоп, инч, инч, стоп, ты лесу змагас? Кайни, ну, ес даже барсаца комод, ари верев, мо, аса лесмем, инч хантиш. Nu, ești nemânde, hava, chem, ești ce cali? Nu, kirken, nu, mesa, nu, lav kirken, nu, kirken, nu, verce ce e ca niște kirken, bă, nu, normal, lotali, vom să rămâne kirken. Nu, ha, ha, principii, normal, șahta matne luhamar, petka hingo. Dinamic. Ești unem hingo, coin. Turet pahi, mi se pace că ture. Caram, ești nemne, chef, heto, ești cali norekin arăcian cam zeh, zri. Просто, я сказал, просто, вор в тебе кирка, кам гиашик карам там, а мече ко танкарже кирере кденес, эз яшик шат петка кампана, а мель нореки яшик че, вор нореки зерин, кинка бахто баче, катнес бен, лав лав, кане вор норекес, ктогам, эз кез векал, а все, все, давай, мерси, динамик, иши, инче лузума лини, ко там нере, вершна, все, I love you, dude, все, давай, иченк, Հը, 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 պրինցպի, տեսար, ինչ լավա, բարի մարդիկ են, չիշտ այս չգիտեմ իրանք էլի ինձի կթողըն թե չեստեղ, որ ես էլի ինքս ատամ նեզ բան չատ, պայ ես ենց է տա էլի գովեցի, ինձ O, ești ins durekav, ești ins durekav, ci știm kirka e vrea etka ne șat kiankčka. Ba, este ins toma inzi herika, vom să spun. Sio, mi hati gold coin unenk, veti kai fota. Sio, amena care vore, hing hati kava king, et et amena care vožna. O, eto harten ili avel kava king, ci știm ezi turela pet kmana vant. Nu, chikitem, chikitem. Vot, ustah sunt sporup min gud, șot lava, et ins durekav, alis nai mi korten ksayot hat manushaka guin, et ince ranne, a, kristal, ci știm. Մենք արդեն մանուշակը գույն կրիստալներ ունենք, ո, ստեղ մի գորդ են բան գիմ ստացանք, ու էտի դզումա, ո, ստեղ ուժը սև ատակ, արի չէ տա, ո, բարև որըն, ու է, տա, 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 սյո, պակա որըն էդ ես եք հանդը, ծարինք որըն ձերս տարանք, տաքս, խոպա, ես տեղ 48 հատիկ ուժը ունենք, ու, հաշվե որ սիպը 8 հատի համար են մեզի փող տալի, տաք շտո մենք արդեն լիկը հավակեցինք, տաք, ամենակարևորը, որ 4 հատիկ է ունենք, սյո, մենք էլի մի հատիկ էլ կստանանք, նու, իհարկե, ոյ, խես ինձ խպում, արի, ուր, ուր գմ, ինչ, ահ, այս իմներ, ես եսի կանդ է, ես եսի կանդ է, հա, նայ, ինչա կամ հետևիցըտ, ահ, դու ինձի օգնում ես, դու զեց, մերսի շատ, կեզ, որ հարստանամ ամենակարևոր բան կարնեմ, բրոնյայից կոշիկ ու շալվար, հա, որտև տեսեմ նացած չունես, խծինքան թանգա լուջը, որ ժողորդս խոսք չտա ինչ խոսք որոնին, դեք, օքի, իրկես տղեց տղ գնացինք, հանդեցինք, ստոտի, գրի կոմենտնեմ կոմենտ սիրած բրավլերը որնը, նու ովա, նու որտև որն ինձի շատ շատ օգնում, բայց խաճա բուլնել ինձի օգնեց, ճիշտ է, վատ կերկա տվեց, բայց դե 32 հատը լավ կերկաներ, ոսի պրինցիպի էլի նորմալ է, ճիշտ է, ես եմ կերկեն կավի, ջարդվի, ոնց հասկացա, որովհետև մի քիչ ինքը հետ լավը չի, այ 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 ջարդվեց, նո, պրինցիպի նորմալ է, սյո լավ, կանանք էթանք, դիենք, սյո, դավայ, որ պակա, ես պրինցիպի ավարտեցի իմ գործը, տակ երկե մնում ես հասկանամ, թե որ դեղից ես եկա, որ չխճճվեմ, հա, սենց եկա ես պրինցիպի, դիենք, սյո, կետանք ընգերջան, տակ, ես քար ինչ անեմ, բա ես, այսիք սետ ես չգիտեմ ես քար ինչ անեմ, քար ինչ անեմ, վաճարը մելի, թե ինչ, դուր ձինա, ա, տամ ձինա մայքին, ճիշտա, տակը ստեղեց, ստեղ, ստեղեց, ստեղեց, չեի վայմեր, ալի, չո, պակա ձինա մայք, մերսի շատ, որ ինձ օգնեց իշտ, տակ, ու մենք ես ակետանք, ու կտեսնենք ինչ ենք, ամարի գիտես ինչ ենք, մի անգամից ստեղեց այս ենք անում, խոպա, խոպա ու խոպա, վսյո, նայ, մենք արդեն կարանք ստանանք, այս ենց ենք ամն, այվոր սիրունելի, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9,
Inë gold coin, prosta vershna e ti. Një gold coin e ti ti në stuma omena, omena super skina. Ok, ta kure me vordega gëtë në vonë meq pana. Meq e si ka ka petaran qërë që e si si miq. Uri shenka me nge shenë kjetë principi gorsh që nëngë. Me nge karan këtan këtë e pi ka ka petaran. Ta ke si market na, e si mele qi. Të me nge, o, esa, esa me kjerë cik banka. Që esa këtan këtë rubin këtë zahen këtë zore suma. Bane, meq e së rudanere. O, mi janë ka me lë baref. Na e ure me nis talises 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 9 gold coin. Ճիշտ եմ, չէ՞ հաշվե։ Այո, ճիշտ եմ հաշվում, всё, 9 gold coin կստացի ինձ կարած, դաս, всё, դզզ։ Այսինքն մենք այսօր կմնանք էլի քնելու, մյուս օրվա փողը ունենք։ Ճիշտ է, արդեն պետք է իհարկե մտածենք ավելի մարդավարի կերկա ու նո, իհարկե էլ շուտ է, բայց դե մարդ էս բիզնես էլ, նո, որովհետև սենց մի քիչ քիչ ենք ցկում։ Всё, давай 9, վեկալ։ Ա, չա, նայեմ 9։ Всё, մերսի շատ, քեզ լավ ոչ։ Ֆուտ, պակա։ Всё, դզզ, всё, յաշիկն ունենք, էսի ունենք, պրինցիպի էդ ինձ դուր ա գալի։ Всё, դե ես կետամ ինպես օգնեժ ու ցույց եթե ձեր դուրն եկավ այսօրվա վիդեոն, անպայման դիշ կոլեկն ու բաժան շտագրվի ալիքին, իսկ ու եթե ես բրավլեր դարկսակը։